Horizon-ի ժամը 12-ի թողարկումն է, բարև ձեզ. Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի պաշտոնական այցը Արգենտինա մեկնարկել է Բուենոս Այրեսում գեներալ Խոսե դե Սան Մարտինի հուշարձանի մոտ ծաղկեպսակի զետեղման արարողությամբ։ Արարատ Միրզոյանին դիմավորել ու ուղեկցել է Արգենտինայի արտաքին գործերի նախարարի տեղակալ Լեոպոլդո Սաուրեսը։ Հաջորդիվ Հայաստանի արտաքին գործերի նախարարի այցին նվիրված միջոցառում է կազմակերպվել Բուենոս Այրես քաղաքի խորհրդարանում, որտեղ նախարարին ողջունել են խորհրդարանի առաջին և երկրորդ փոխնախագահները։ Իրենց խոսքում փոխնախագահները ընդգծել են Հայաստանի և Արգենտինայի միջև ամուր հարաբերությունները հիմնված երկու երկրների ժողովուրդների միջև երկարամյա բարեկամության վրա։ Միջոցառման ժամանակ Հայաստանի արտաքին գործերի նախարարին շնորվել է Բուենոս Այրեսի պատվավոր հյուրի դիտխոս, ինչպես նաև կայացել է հայկական Բուենոս Այրես գրքի շնորհանդեսը։ Հարավային Կովկասի և Վրաստանում ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչը հայտարարել է, որ ադրբեջանական լրատվամիջոցներում Հայաստանի հասցեին հնչող սպառնալիքները անընդունելի են։ Տոյվոկ Լարը X-ի իր միկրոբլոգում մասնավորապես գրել է. «Սահմանների սահմանազատման վերաբերյալ իրական բանակցություններ են անհրաժեշտ և բոլոր տարածքային վեճերը պետք է լուծվեն խաղաղ ճանապարհով և համաձայնեցված գործընթացի շրջանակներում»։ Վրաստանը հուսով է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագիր կստորագրվի և պատրաստ է այդ գործընթացին դրականորեն աջակցել և նպաստել խաղաղությանը և կայունությանը տարածաշրջանում։ Վրաստանի վարչապետի Հայաստան կատարած պաշտոնական այցի մանրամասները ռեպորտաժում։ Զվարթնոց օդանավականից Վրաստանի վարչապետն այցելեց ծիծեռնակաբերդ, հարգանքի տուրք մատուցելով այս ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող ուշահամալիրում։ Վրաստանի վարչապետին Հայաստանի վարչապետն ընդունեց նախագահական նստավայրում դիմավորման պաշտոնական արարողությամբ։ Սկզբում առանձնազրույց, հետո լայնված կազմով հանդիպում, ապա նաև համատեղ ասուլիս լրատվամիջոցների ներկայացուցիչների համար։ Նիկոլ Փաշինյանը շնորհավորեց Իրակլի Կոբախիձեին Վրաստանի վարչապետի պատասխանատու պաշտոնը ստանձնելու առիթով։ Նախորդ տարեվերջին Վրաստանը ձեռք է բերել Եվրամիության անդամության թեկնածու երկրի կարգավիճակ։ Փաշինյանը ընդգծեց, որ Հայաստանում ոգևորությամբ են արձագանքել այդ դուրին՝ տեղի ունեցածը համարելով կարևոր իրադարձություն։ Որն ամիջական ազդեցություն է ունենալու ոչ միայն մեր տարածաշրջանի, այլև Հայաստան-Վրաստան երկում հարաբերությունների վրա։ Հունվարին Թբիլիսիում Հայաստանի և Վրաստանի միջև տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի 13-րդ նիստի շրջանակում երկու երկրների միջև ստորագրվել էր ռազմավարական համագործակցության մասին համատեղ հռչակագիրը։ Այդ հռչակագրում էական առանցք է միմյանց տարածքային ամբողջականության և ինքնիշխանության անվերապահ ճանաչումը, և այսօր մենք նաև քննարկել ենք Հայաստանի և Վրաստանի միջև սահմանազատման գործընթացի ակտիվացման հնարավորություններ։ Ըստ Փաշինյանի, այս հռչակագիրը հավակնոտ հեռանկար է ուրվագծում բոլոր բնագավառներն ընդգրկող երկկողմ հարաբերությունների հետագա զարգացման համար։ Հայաստանի և Վրաստանի միջև կնքված ռազմավարական գործընկերության հաստատման մասին հռչակագրով, ըստ Կոբախիձեի, երկու երկրներն էլ ավելի բարձր մակարդակի են հասցրել երկկողմ հարաբերությունները։ Նպատակն է խորացնել համագործակցությունը, աջակցել խաղաղության ու կայունությանը, և այս հռչակագիրը հիմնված է մեր ընդհանուր սկզբունքների և համակարգների վրա ու արտահայտում է մեր աջակցությունն այդ արժեքներին։ Ես իհարկե արտահայտել եմ իմ երախտագիտությունն իմ գործընկեր վարչապետ պարոն Փաշինյանին, որն աջակցում է Վրաստանի տարածքային ամբողջականությանն ու ինքնիշխանությանը։ Ես իհարկե առանց վերապահումների աջակցում եմ Հայաստանի տարածքային ամբողջականությանը։ Նիկոլ Փաշինյանը հանդիպմանը Կոբախիձեին է ներկայացրել տարածաշրջանային գործընթացների վերաբերյալ Հայաստանի ընկալումները և Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման զարգացումներն ու ընթացիկ վիճակը։ Վարչապետը վերահաստատեց, որ Հայաստանը ստանձնում է տարածաշրջանում խաղաղություն և կայունություն հաստատելու գործի իր բաժին պատասխանատվությունը, և ակնկալում է, որ նույնպիսի մոտեցում կցուցաբերեն նաև մյուս դերակատարները։ Հայաստանը Փաշինյանի վստահեցման պատրաստ է առաջ շարժվել Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացում արդեն իսկ հայտնի և Հայաստանի ու Ադրբեջանի միջև բարձրագույն մակարդակում համաձայնեցված երեք սկզբունքների հիման վրա։ Այն է 1991 թվականի Ալմատայի հռչակագրի հիման վրա տարածքային ամբողջականության և ինքնիշխանության փոխադարձ ճանաչում, Հայաստան-Ադրբեջան սահմանազատման գործընթացի իրականացում նույն Ալմատի հռչակագրի հիման վրա
ինչպես նաև երկրների ինքնիշխանության ու իրավազորության հարգման սկզբունքների շրջանակներում տարածաշրջանի տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակում ապահովելով հավասարություն եւ փոխադարձություն։ Փաշինյանի կարծիքով Հայաստանի Հանրապետության կողմից առաջ քաշված խաղաղության խաչմերուկ նախագիծը պետք է դառնա Հայաստանի եւ Վրաստանի ռազմավարական գործընկերության ապագա թեմաներից մեկը։ Իրակլի Կոբախիձեի խոսքով Վրաստանը հուսով է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագիր կստորագրվի։ Նա հավելեց, որ իր երկիրը պատրաստ է այդ գործընթացին դրականորեն աջակցել ու նպաստել խաղաղությանը եւ կայունությանը տարածաշրջանում։ Տարածքային զարգացումների մասին խոսելիս ընդգծել եմ մեր համատեղ ջանքերի կարևորությունը, որպեսզի կարողանանք պայքարել տարածաշրջանում առկա մարտահրավերների դեմ։ Վրաստանն աջակցում է հարավային Կովկասում կայունությանը, խաղաղությանը եւ համատեղ ապրելու միտված ջանքերին։ Մենք գիտենք եւ տեսնում ենք, որ Վրաստանը ոչ միայն հետաքրքրված է Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների կարգավորմամբ, այլև գործուն քայլերով փորձում է նպաստել այդ գործընթացին, ինչի համար ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Վրաստանի մեր գործընկերներին։ Ամփոփելով խոսքը Նիկոլ Փաշինյանն ընդգծեց, որ Վրաստանի եւ Հայաստանի հարաբերությունները դինամիկ զարգացում են ապրում եւ որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը շարունակելու է ջանքեր գործադրել ձեռք բերվածով չբավարարվելու եւ երկու երկրների հարաբերություններում նոր հորիզոններ բացելու համար։ Վրաստանի վարչապետն էլ Հայաստանի վարչապետին եւս մեկ անգամ հրավիրեց Վրաստան։ Տիգրան Ուակիմյան, Հայկ Սուքիասյան, Հորիզոն։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը ևս ընդունել է Վրաստանի վարչապետին, հանդիպման ընթացքում կողմերը քննարկել են քաղաքական, տնտեսական, մշակութային ոլորտներում փոխգործակցության հետագա ընդլայնման վերաբերյալ հարցեր։ Շեշտվել է երկու երկրների պետական կառավարման բոլոր օղակներում սերտ համագործակցության եւ համատեղ ծրագրերի իրականացման ուղղությամբ քայլերի խթանման կարեւորությունը։ Զրույցի ընթացքում անդրադարձ է կատարվել տարածաշրջանային իրողությունների եւ ընդհանուր դրությանը։ Այս համատեքստում հանրապետության նախագահը վերահաստատ Հայաստանի անկեղծ ձգտումը հասնել տարածաշրջանում լիարժեք և տևական խաղաղության։ Ռուսական որոշ լրատվամիջոցներ ստահոտ տեղեկություններ էին տարածում այն մասին, թե իբր Ռուսաստանում տեղի ունեցած ահաբեկչությունը ինչ որ հայկական հետք է ունեցել։ Թեմայի շուրջ գործընկերը Վահագն Հակոբյանը զրուցել է Արտյոմ Երկանյանի հետ։ Արդյոմ, ովքեր կարող են կանգնացնել այս սադրանքի հետևում։ Դե, այսպես ասած, ադրբեջանական ականջները անմիջապես երևացին այս ամենի հետևում։ Առաջին այդ անհեթեթ վարկածը տարածել էր դոշտ հեռուստաընկերության ուղիղ եթերում, և այնտեղ այդ վարկածը մատուցել էր Էմին անունով մի էթնիկ ադրբեջանցի, որը խոստովանել էր իր էթնիկ ցակման մասին, ասել էր, որ Կրոկուսում գրեթե բոլորն են ադրբեջանցի, և պնդում էր, թե իբր անձամբ է լսել, ինչպես են այդ ահաբեկիչները հայհոյում հայերեն։ Նշեմ, որ դոշտ հեռուստաընկերությունը առիթ տվել է արդեն կասկածելու, որ առնչություն ունի ադրբեջանական քարոշչական մեքենայի հետ, դեռևս Արցախյան երկրորդ պատերազմի ժամանակ էր այդ առիթը նկատվել։ Ինչևէ, բայց երբ Հայաստանի դեսպանությունը հայտարարությամբ հանդես եկավ պահանջելով գնահատական տալ այս սադրիչ քայլերին, դոշտի գլխավոր խմբագիր Տիխան Ձյաչկոն հերքեց այսինքն ներեգություն խնդրեց, հայտարարելով, որ իհարկե այդ եթերում հնչած վարկածը որևէ առնչություն չի կարող ունենալ իրականության հետ, և հեռուստաընկերությունը իր պատասխանատվությունը այս դեպքում խոստովանել է։ Բայց դոժը միակ լրատվամիջոցը չէ, որի հետերում հնչել է այդ անհեթեթ վարկածը։ Մասնավորապես բավական հեղինակավոր լրագրող Ալեք Կաշինը նույն այդ վարկածն էր հնչեցրել STTV իր YouTube ալիքում, որը շատ մեծ լսարան ունի։ Նա ասել էր, որ քանի որ մեջբերում են հայերը հայտնի են ահաբեկչական ավանդույթներով, տեղին է ենթադրել, որ այս դեպքերում էլ հայկական հետք կա, վարկածը այն էր, թե քանի որ այդ դահլիճը պատկանում է էթնիկ ադրբեջանցիների, հայերը այսպիսով իբր թե վրեժ են լուծում։ Նշեմ, որ Ալեք Կաշինը ժամանակին փայլուն լրագրողական կարիերա էր արել Կոմերսանտ թերթում, հենց այն ժամանակ, երբ այդ թերթի գլխավոր խմբագիրը ադրբեջանցի Ազեր Մուրսալիևն է, իսկ այժմ Ալեք Կաշինը շատ հաճախակի հյուր է ադրբեջանական քարոշչական լրատվամիջոցների էջերում։ Մի շարք լրատվամիջոցներ էլ պարզապես իրենց
voci corect dar se pahvat că dar se vorel, ancam tu îl întâvele asta e uția manipulația. Orinac Țargrad parberacana cartez te rapara cum e niut vora hercume haica can het chiar ca e uțiune. Baiți vernaghire, băhume ai în masin, vor ai numai mâine ai nif, ai het căca. Aiste chiar că care vor vor voci te parzapes gnahatakan tărbi ais tehecuționerin, ais kailerin, ail naiev kreoren heta pandven martic, vorom gita acțabar tarațumen ais anhetetuciuna. E vais de cum care vor voci mi-a in haiastani despanucian hete vohakanuciuna, ail naiev rusastani haika can kazma kerpuciunerii, vorom kartumem petke hete vohakan linerie pahangen, vor iscapes kreakan hamapatashan hotvatsov gorzer harutsve. Իսկ հանցակազմը ակնհայտ է ազգային թշնամանքի հրահարում եւ նաեւ կարեւոր է որպեսի արդյունքում հնարավոր լինի պարզել պատվիրատուներին։ Արդյոք իսկ ինչ նպատակով է դա արվում։ Դե կարծում եմ գլխավոր նպատակն է շեղել ուշադրությունը ադրբեջանական եւ թուրքական հետքերից, որոնք իսկապես նկատվում են, ես որևէ հիմա անպատասխանատու բաներ ասել չեմ ցանկանում, բայց օրինակ գիտենք, որ կասկածյալներից մեկը, այդ որը կալանավորվել էր մեկ օր անց, ասել էր, որ իր անունն է Ռաջաբ Ալիզադե, Ալիզադե թուրքմենական ազգանուն չէ, այն ավելի նման է թուրքական եւ ադրբեջանական ազգանվան։ Մյուս հաբեկիչներից մյուսը Ֆիրուդունի ազգանունով հոստովանել է, որ Մոսկվա է եկել Թուրքիայից մարտի 4-ին։ Ինստագրամյան նրա էջում կան բազմաթիվ լուսանկարներ, որոնցից պարզ է դառնում, որ նա առնվազն 1 ամիս անց է կացրել ահաբեկչությունից առաջ Թուրքիայում։ Իզվեստիա թերթնել գրում է, որ այդ 4 հանցագործները, ահաբեկիչները հենց Թուրքիայից էին ցուցումներ ստանում։ Եվս մի հանգամանք գիտենք, որ ահաբեկչության հաջորդ օրը Ղրղստանի հատուկ ծառայությունները ձերբակալել էին մի հանցավոր խմբի անդամների 5 հոգու, որոնք մեղադրվում են, կասկածվում են երկրի ղեկավարությանը դեմ ահաբեկչություն կազմակերպելու մեջ։ Այդ 5-ն էլ ադրբեջանցիներ են, ադրբեջանի քաղաքացիներ։ Ավելին 10 գործակալությունը վկայակոչելով սեփական տեղեկացված աղբյուրները հատուկ ծառայություններում նշում է, որ այս ահաբեկչության պատվիրատուն ոման Մետրայիմովը այժմ էլ գտնվում է Ադրբեջանի տարածքում։ Միգուցե իսկապես այդ հայկական հետքի մասին անհետ-հետ վարկածը նետվել է, որպեսզի չկենտրոնանան մարդկանց ուշադրությունը այս փաստերի մասին, որոնք վկայում են այն մասին, որ Ադրբեջանը իսկապես ահաբեկչության հետ, միջազգային ահաբեկչության հետ ուղիղ առնչություն ունի։ Արդյոմ հայտնի է, որ Կրոկոսի սեփականատերը ադրբեջանցի օլիգարխ Ագալարովն է, ինչ դեր են ունեցել այս ամենի մեջ։ Ոչ միայն ադրբեջանցի, այլ ադրբեջանի նախագահի ընտանիքի անդամ, ու նախկին, համենայն դեպս Ագալարովը ամուսնացած էր Իլհամ Ալիևի դստեր հետ, բայց թեև նրանք ապարտանից հետո կարծես թե ապարտանից հետո շարունակել են պահպանել բավական բարեկամական հարաբերություններ, ավելին որոշ տեղեկությունների համաձայն Ալիևների ընտանիքը շարունակում է փայաբաժին ունենալ Ագալարովների բիզնեսում։ Այսինքն այս վարկածի համաձայն Կրոկուսում նույնպես ադրբեջանի նախագահի ընտանիքը փայ է ունեցել։ Ազատություն ռադիոկայանի գերմանական ծառայությունը 3 հրապարակել է վերլուծություն, որից պարզ է դառնում, որ Կրոկուս համերգադահլիճի այդ անգործ աշխատակիցների անգործության կամ անփութության հետևանքով ավելի շատ մարդ է զոհվել, քան հենց ահաբեկիչների բացած կրակից։ Մասնավորապես հայտնի է դարձել, որ ճիշտ ձևով չէ իրականացրել այդ բոլոր անվտանգության մեթոդները, շահագործման կանոնները, այդ ամենը կատարվել է ի հակառակ ընդունված նորմերի։ Ավելին, ըստ որոշ տեղեկությունների, Կրոկուս դահլիճը չի անցել համապատասխան պետական գրանցում, օրինակ տեսախցիկները միացված չեն եղել միասնական համակարգի, օրինակ այդ այլընտրանքային ելքերը փակ են եղել այն դեպքում, երբ հակահարդեհային
պայման, պահանջները պահանջում են, որպիսի դրանք հասանելի լինեն։ Արդյունքում ավելի քան 60 հոգի մահացել են հենց ահա այս նորմերին չհետևելու հետևանքով։ Եվ այժմ տեղին են հնչում ռուսաստանյան այն լրատվամիջոցների պահանջները, որոնք խոսում են այն մասին, որ Կրոկուսի սեփականատեր Առաս Ագալարովը պետք է քրեական հետապնդման կանչվի։ Մասնավորապես, օրինակ, վլաստ պարբերականն է նման վերնագիր դրել իր հոդվածին։ Ռուսաստանի քնչական կոմիտեի նախագահ Ալեքսանդր Բստրիկինը հանձնարարություն է տվել պարզել այս բոլոր հիշատակած հանգամանքները իսկապես իրականության համապատասխանում են թե ոչ։ Իսկ հետաքրքիր է նաև, որ ինքը Ագալարովը փոխարեն խոստովանի այն բոլոր սխալները, որը թույլ է տվել, ավելին պահանջում է, ակնկալում է, որ պետությունը իրենց սուբսիդիաներ կտրամադրի այդ Կրոկուս համերգադահլիճի վերականգնման համար, եւ ակնկալում է ֆինանսավորման մոտ 12 միլիարդ ռուբլի, որի կորուստը ունեցել է։ Շնորհակալություն, Արտյոմ։ Մոսկվան հույս է հայտնել, որ Երևանում կգերիշխի քաղաքական կամքը շարունակելու Ռուսաստանի հետ հարաբերությունների զարգացումը եւ երկկողմ հարաբերությունների ներկա բարձր շրջանը հաջողությամբ կանցնի։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը, արգումենտի ֆակտի կայքին տված հարցազրույցում։ Հայաստանը մեզ համար ավելի քան եղբայրական է, որովհետեւ մեր երկրում նույնիսկ ավելի շատ հայ է ապրում, քան բուն Հայաստանում։ Եւ ի դեպ Ռուսաստանի քաղաքացի այդ հայերի տնտեսական ակտիվությունը մինչ օրս Հայաստանի ընդհանուր բյուջեի մեջ շատ 6% է կազմում։ Մարդիկ այնտեղ գումար են փոխանցում, խոսքը տարեկան մի քանի միլիարդ դոլարի մասին է, ասել է նա։ Պեսկովը նաև խոսել է հարավային Կովկասի շրջանի մասին, նշել, որ Կովկասյան տարածաշրջանը այժմ գրավում է տարբեր արտատարածաշրջանային ուժերի ուշադրությունը, ինչը ազդում է Ռուսաստանի հետ այս տարածաշրջանի պետությունների հարաբերությունների վրա։ Մենք համոզված ենք, որ այդ ուժերի մասնակցությունը պետք է խստորեն սահմանափակվի, քանի որ այն չի կարող տարածաշրջանին կայունություն և բարգավաճում բերել, ասել է Կրեմլի խոստակը։ Այժմին այսքանը, կհանդիպենք ժամը 15-ին։ Մարզահամերգային համալիրում անցկացվող Էքսպոին հերթական անգամ իր մասնակցությունը բերեց Էլբակյան կրթահամալիրը։ Մասնագիտական հարուստ փորձ ու գիտելիքներ փոխանցող կրթահամալիրը իր այցելուների ու ապագա ուսանողների համար ունի նորություն։ Երևանի սրտում բացվել է եւս մեկ մասնաճյուղ՝ Ամիրյան 4 հասցեում, Իմպերիում պլազայի երկրորդ հարկում։ Այն ուսանողները, ովքեր մետրոյից օգտվելու հնարավորություն ունեն, շատ ավելի արագ կարող են հասնել Էլբակյան կրթահամալիրի նոր մասնաճյուղ։ Իսկ գրանցվելու համար կարող եք դիմել մեր Facebook-յան էջին, Instagram-յան էջին կամ պարզապես զանգահարել 096 88 88 44 հեռախոսահամարով։ Այսպիսով Էլբակյան կրթահամալիրի Մալաթիա Սեբաստիայում գործող 3 մասնաճյուղերին գումարվեց եւս մեկը՝ Ամիրյան 4 հասցեում։ Այստեղ եւս ուսանողները կարող են հարուստ գիտելիքներ ձեռք բերել հետեւյալ մասնագիտությունների գծով. Web ծրագրավորում, graphic design, Python ծրագրման լեզու, ռոբոտաշինություն, interior design, UX UI design, SMM եւ մի շարք այլ մասնագիտություններ, որոնց մասին ավելի մանրամասն տեղեկություններ ունենալու համար կարող եք կապել մեզ հետ։ Էլբակյան կրթահամալիրում ռոբոտաշինության ընդունելությունը սկսում է 6 տարեկանից։ Փոքր տարիքայինների համար ունենք Scratch Plus ռոբոտաշինություն, 6 տարիքայինների համար ունենք Python Plus սարքերի ավտոմատացում, որը իրենից ներկայացնում է անվտանգության համակարգեր, խելացի սարքեր, օրինակ, չգիտեմ, խելացի ջերմոց կամ խելացի տուն։ Էլբակյան կրթահամալիրում որակի սպասարկման բաժնի ամենօրյա հետևողական ջանքերի շնորհիվ դասախոսական կազմի եւ ադմինիստրացիայի աշխատանքը դառնում է ել ավելի որակյալ։ Թե դասախոսները, թե ուսանողները շատ ջերմ մթնոլորտում են սովորում, այսինքն ստեղծվում է ուսանող, ծնող, դասախոս կապը Ամիրյան 4 հասցեում։ Կհյուրընկալենք ավելի շատ ուսանողների, մեծ սիրով կընդունենք, կկրթենք։ Ես շատ գոհ եմ Էլբակյան կրթահամալիրից, քանի որ ես 3 ամիս են չաճախում Էլբակյան կրթահամալիրի ու շատ գիտելիքներ եմ ստացել։ Էլբակյան կրթահամալիրի մասին իմացել եմ Շանթ հեռուստաընկերության նկարած սերիալով։ 4 ամիսա որ սովորում եմ Էլբակյան կրթահամալիրում վեբ ծրագրավորում, ամենալավ կոմպերով ենք աշխատում։ Շատ գոհ եմ Էլբակյան կրթահամալիրից, նաև տնօրենությունից։ Էլբակյան կրթահամալիրում տարբեր տարիքային խմբերի ուսանողները սովորում են մինչև 9 ամիս, ստանում հավաստագիր, ինչու՞ չէ, վերջում մասնակցում նաև խաղարկության, շահելով Եգիպտոսի ուղևորատոմս ու թանկարժեք այլ նվերներ։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։